Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները։ Այս պահին իմ հյուրն է փորձագետ Սերգեյ Մելքոնյանը, բարևձեցնում եմ, շնորհակալ եմ վերաբերն ընդունելու համար։ Մենք խոսում ենք անդադ, հատկապես վերջին ամիսներին, հայ-ռուսական հարաբերությունների վատթարացման մասին։ Սրանք ավելի շուտ ոչ թե բարեկամության, այլ թշնամության ձգտող հարաբերություններ են, որտեղ իշխանական ռոպագանդան, իշխանության շուրջ եղած փորձագետները անդադ հանրության ներարկում են այդ գաղափարով, որ ռուսները, ռուսական կողմը թշնամական է, ադրբեջանցիների հետ պայմանավորվածություններ ունեն։ Վերջին մի քանի հանդիպման առաջարկները Մոսկվայում մերժվել է հայկական կողմից, չեն գնացել, այսինքն սրան զուգահեռ ակտիվ հանդիպումներ են եվրոպական հարթակներում։ Որպես փորձագետ, եթե գնահատեք հայ-ռուսական հարաբերությունները, մենք այսպես ինչ իրավիճակ ունենք։ Այսօրվա Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները իսկապես, ոնց նշեցի, գտնվում են ճգնաժամի մեջ, իրանք թշնամական չեն, ձգտում են, դեմ միտումը կարանք ֆիքսենք, որ այո, ինքը բացասական է։ Հայաստանը մերժեց մասնակցել եկողմանի հանդիպմանը Մոսկվայում դեկտեմբեր 2022 թվի ԱԳՆ-ի մակարդակով, հետո Հայաստանը մերժեց անցկացնել իր տարածքում զորավարությունները ՀԱՊԿ-ի շրջանակներում։ Այո, եթե մերժեց, դե ինչքան որ գիտեմ, դեռ չի պատասխանել Կրղստան կգնա թե ոչ։ Նկատում եմ առնված երկու կենտրոններից, որոնք մասնակցում են որոշում կայացնելու պրոցեսում, անվտանգության խորհրդում, ԱԳՆ-ի և ՊՆ-ի մակարդակով, Հայաստանը շատ, ասես ասեմ, հակառուսական իրենց ընկալմամբ քայլեր են ձեռնարկել։ Զուգահեռ Հայաստանը իհարկե ներգրավեց արևմուտքը իր անվտանգության խնդիրները լուծելու մեջ։ Եվ Ռուսաստանում դա ընկալվում է ոչ թե որ Հայաստան ինչ-որ հավելյալ արժեք է ուզում ստեղծել, որպեսզի անվտանգությունը կայուն վիճակը մնա Հարավային Կովկասում, այլ փորձում է փոխանակել Ռուսաստանին արևմուտքով։ Դա իհարկե թշնամական արդեն վերաբերվում է գնում, որովհետև ոչ մի համար գաղտնիք չի, որ Ռուսաստանը ընկալում է արևմուտքը որպես թշնամի և հակառակը։ Արևմուտքը ընկալում է Ռուսաստանը որպես թշնամի իր համար։ Դրա համար պետք չի ընկալել, որ առաջին հերթին դիտորդական հարակելություն եկել է, որպեսզի Հայաստանի անվտանգությունն ապահովեն։ Մենք նույնը լսել ենք փորձագիտական մեր շրջանակներում Բրյուսելում։ Իրանք բազմից նշել են, որ եթե դուք մտածում եք, որ 100 հոգի դիտորդներ, բայց իրանք 100 հոգի չեն, մոտավորապես 50-ից 65 հոգի են, մնացածը Հայաստանի տեխնիկական ստաֆն են։ Եթե դուք մտածում եք, որ այդ քանակի մարդը կարող են կանխել այն սպառնալիքը, որը կա Ադրբեջանի կողմից, հարցակում է, պետք չի տենց ընկալել։ Իրանք այստեղ պետք են, որ առաջին հերթին ցույց տանք, որ Բրյուսելը պատրաստ է ներգրավել անվտանգության հարցերը, և իրանք գետնի վրա որպես գարանտ են, որ Բրյուսելի միջնորդությամբ բանակցային պրոցեսը կվերականգնվի։ Այդ ինչ որ մենք լսել ենք փորձագիտական մակարդակով։ Տեսեք, Հայաստանը եթե որոշեր իր անվտանգությունն ապահովելու համար Ռուսաստանը փոխարիներ արևմուտքով, դա մի փոքր հասկանալի կլիներ։ Լավ էլ հասկանալի կլներ, եթե հասկանայինք, որ Հայաստանը օրինակ ամեն բան անում է ռուսական հարաբերություններում, հայկական կողմի բոլոր պարտավորություններն իրականացնում, ռուսական կողմը չի իրականացնում, հասկանալի կլներ, բայց մենք հասկանում ենք, որ հայկական կողմը, հայկական այսօրվա իշխանությունները ավելի շատ դրդում են, որ այդ հարաբերություններում պարտավորությունները չկատարվեն, որովհետև օրինակ ՀԱՊԿ-ը առաջարկել էր Հայաստանին տեխնիկական աջակցություն, Հայաստանը սրա փոխարեն պահանջել էր հրապարակային դատապարտում Ադրբեջանի գործողությունների, այնինչ Ռուսաստանը հասկանալի պատճառով չի կարող ստիպել, կամ եթե կարող է, իր ստրատեգիական շահերի հաշվին պետք է ստիպի հապկանդամ պրոթուրքական պետությունների ստիպել Ադրբեջանի դեմ հայտարարություն արել։ Մյուս կողմից մենք լավ ենք հասկանում, որ այստեղ ոչ միայն Հայաստանի անվտանգության ապահովման մասին է խոսքը, այլ Ռուսաստանի համար կենսական նշանակության հարցերում լրջագույն խնդիրներ ստեղծելու հարցը, այսինքն Հարավային Կովկասում Ռուսաստանի դիրքերը կորցնելով, Հյուսիսային Կովկասում արդեն իր տարածքում խնդիրների առնչվելու, եւ սա կարևորագույն ռեգիոն է Ռուսաստանի համար, հա, ինչպես նաեւ արևմուտքի համար, Ռուսաստանի համար խնդիրներ ստեղծելու տեսանկյունից։ Հիմա ելնելով այս պատկերից, հա, Ռուսաստանի պատասխանը, արձագանքը, չգիտեմ, դրանք կլեն բացատրություններ կամ չգիտեմ պարզաբանումներ կամ պահանջներ, ադեկվատ է, եւ ինչ սպասել Ռուսաստանից որպես այս հայկական իշխանության կողմից արվող քաղաքականության պատասխան քաղաքականություն։ Դժվար ասել, թե ինչ կարող են սպասենք Ռուսաստանի կողմից, բայց կան որոշ չափի կարմիր գծեր, որը Ռուսաստանը փորձում է հետևել։ Առաջին, Ռուսաստանը չի ուզում ներգրաված լինի
Հայաստան-Ադրբեջան կոնֆլիկտի մեջ, որը կարողանա պահի այն նեյտրալ կարգավիճակը, որպեսզի ունենա իր ներկայությունը հարավային Կովկասում։ Հենց Ռուսաստանը արդեն իրենց տեսանկյունից ընտրեց որով է կողմ, փաստացինք արդեն չի կարող ունենա այն կարգավիճակը, ոնց օրինակ այսօր ունեն խաղապաները։ Իրանք փորձում են այդ, ասենք ասեմ, գիծը պահեն իրենց համար։ Նույնը հասկանում են մեծ հաշվով արևմուտքում, նախորդ շաբաթ Rand Corporation-ը մի հատ շատ մեծ վերլուծություններ պատրաստ է, այնտեղ նշված էր, որ Ռուսաստանը Լեռնային Ղարաբաղում կարա տեղ ունենա Ռուսաստանը եւ Թուրքիայի շահերի բախումը, որովհետեւ Ռուսաստանը կանգնում է այն օրակարգին, որ Արցախը չպետք է ինկորպորացվի Ադրբեջանի կազմ, իսկ Թուրքիայի քաղաքականությունը հակառակ է։ Եւ այստեղ իրանք դելներով ամերիկյան վերլուծաբաներ ասում են, որ Վաշինգտոնը պետք է շատ ուշադիր լինի, թե ինչ զարգացումներ այդտեղ կլինեն Թուրքիայի եւ Ռուսաստանի մեջ, որովհետեւ իրանք տանում են առաջ տարբեր օրակարգեր, որովհետեւ Ռուսաստանի համար իրանք այդտեղ չեն գտնվում, դե հասկանանք մեր սիրուն աչքերի համար կամ ադրբեջանցիների համար։ Իրանց գլխավոր նպատակը մնալ է տարածաշրջանում։ Իրանք մնում են տարածաշրջանում, ոչ կան խաղապաները Արցախում։ Հենց խաղապաները այդտեղից դուրս եկան, իրանց ազդեցությունը տարածաշրջանում գնալով նվազում է։ Եվ Ռուսաստանը արդեն պարզ եւ բաց ասել է, որ մենք ընկալում ենք հարավային Կովկասի անվտանգությունը, որ ոնց ընտանուր Ռուսաստանի անվտանգության կոմպլեքսներից մի մաս։ Հիմա երբ որ այստեղ գտնվում են արդեն ճշնամական իրենց տեսանկյունից ուժերը, իրենց դերը գնալով նվազում է, ակնհայտ է իրանք կարող է կգնան ավելի կտրուկ քայլերին, որպեսզի իրանց կենսական շահերը ստեղ իրականացնեն, իրանց ներկայությունը ստեղ ստացաշրջանում մնա։ Տեսեք, ձեր գնահատում այդ կտրուկ քայլերի մասին խոսել է արդեն Վալոդինը, Ռուսաստանի Պետդումայի խոսնակը 1-2 շաբաթ առաջ հայտարարեց հետևյալ բանը, որ խոսելով Արցախ Հայաստան, Ադրբեջան այս ընդհանուր կոնֆլիկտի մասին, ասած որ երկկողմ պայմանավորվածություն կա Ռուսաստան, Ադրբեջան, Հայաստան, եւ ովքեր փորձեն այդ պայմանավորվածությունները չիրագործել, դուրս գալ դրանից կամ դրանց իրագործումը խաղացան փաստաթղթի պատրաստում տանել եվրոպական հարթակներ իր գնահատմամբ քվազի խորհրդարաններ, խորհրդարանների հարթակներ, ապա այդ ժողովուրդները անգամ կարող են իրենց պետությունը կորցնել։ Սա էր հենց այդ կտրուկ քայլերի մասին ասվածը, որովհետև դա պարզ է վերաբերում նաև Ադրբեջանին, բայց առաջին հերթին Հայաստանը, որտեղ կարծես թե եվրոպական ուղղությամբ առաջին քայլերը Հայաստանն է ընդառնում։ Մի քանի կարևոր հարգամանք, առաջինը պետք է հասկանանք, թե ինչու Վալոդինը մակարտակով էր հայտարարությունը արվել, որովհետև Վալոդինը ինքը ԱՊՀ-ի տարածաշրջանում ընդհանրապես պրոցեսներ ներգրաված չի։ Դա արել էր Վալոդինը մակարտակով, որովհետև իրանք նկատել են, որ հակառուսական միտումը այստեղից, որտեղ արձագանքվում է, որ Հայաստանը դի հապկից դուրս գա, առաջ է տարում առաջին հերթին Վոլոդինի կոնտրպարտները, այո, ԱԺ-ի Ալեն Սիմոնյանի կողմից։ Դրա համար Ռուսաստանը ընտրել են, որ համատեղ պետք է ինչ-որ պատասխան տեղունա նույն մակարտակով։ Այո, բայց դա սխալ էր անել, երբ որ իրանք նստածին ադրբեջանցիների հետ մի սեղանի շուրջ։ Երկրորդը, իրանք շատ պարզ նշեցին, որ եթե Հայաստանը այն պարտականությունները, որ ինքը իրավերցրել է, չի պատրաստի կատարել, ուրեմն Ռուսաստանը չի կարող ստիպել ուրիշ կողմին կանգնել այդ գծերին, որոնք նշված են։ Հիմա եթե Հայաստանը ասում է, մենք այս process-ից դուրս են գալիս, փաստացի Ադրբեջանի ձեռքերը բաց են, թե ինչ ուզում անում են։ Եվ Ռուսաստանը արդեն նույնիսկ այդ մեխանիզմները չունենա, որովհետև Հայաստանը չի մի բան էլի պայմանավորվեց, չկատարեց եւ մենք ստացանք խնդիր։ Ոնց օրինակ տեղ ունեցավ Բերձորում եւ Աղավնոյում։ Հայաստանի իշխանությունները, դեֆակտո իշխանությունները խոստացել են, որ իրանք ժամկետից շուտ այնտեղից դուրս կգան, ժամկետից շուտ դուրս չգան, ադրբեջանցիք հարվածի։ Էլ ինչ որ խոսք են տալիս, խոսքը չեն կատարում, խնդիր են ստանում։ Եվ հիմա կստացվի, կարա ստացվի այն տարբերակ, որ Հայաստանը էլ ինչ որ մի բան խոսք տա, չկատարի, Ռուսաստանը արդեն նույնիսկ իրավաբանական որևէ հիմունքներ չի ունենա, որ Ադրբեջանը զսպի, Ադրբեջանը կասի, որ թե ոչ մի բան չեն կատարել, ես ուժով ստիպում եմ։ Եվ մի վիճակը, որ Ռուսաստանը կարա ասի, ես պատրաստ եմ ապավել քո անվտանգությունը, տանելով առաջ ինչ որ ուրիշ ֆորմատներ, ավելի շատ ինտեգրում միութենական պետության օրինակ ֆորմատում կամ օրինակ հապկով եւ այլն եւ այլն։ Այո, դա արդեն, ասենք ասեմ, Հայաստանի ինքնիշխանության համար շատ մեծ սպառնալիքներ եւ խնդիրներ։ Տեսեք, դուք հետաքրքիր դրվագ նկատեցիք, որի մասին խոսել է նաեւ Զախարովան, Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության խոսնակ, պաշտոնական ներկայացուցիչը, ասելով,
Խոսելով Նիկոլ Փաշինյանի մասին, Հայաստանի իշխանությունների մասին ավելի շուտ, ասում են լավ կլինի Հայաստանի իշխանությունները գնան եւ իրենց ժողովրդին ասեն, ինչ են, ինչ պարտավորություններ են ստանձնել, ինչ խոստումներ են տվել, որոնք չեն կատարվում։ Հիմա ես ասպես հասկացա ձեր վելույթունից, որ Բալոդինի խոսքն էլ էր դրա մասին, որ Ռուսաստանը կանցնի կտրուկ գործողությունների կամ չի կարողանա ստիպել Ադրբեջանին կտրուկ գործողություններ անել, քանի որ Փաշինյանը խոստացել է եւ այդ խոստումը չի կատարում։ Այո, խոստումները պետք է ոնց բան միջազգային իրավունքի մեջ սկսեն սկզբունքը, չէ՞, Pacta sunt servanda։ Договоры должны исполняться, ինչ որ դու քո վրա վերցրել ես, դու պետք է կատարես։ Օրինակ, այս օր երեկոհմանի հանդիպումը Մոսկվայում Հայաստանը Ադրբեջանը առաջարկում էր Ալմատայի դեկլարացիայի շուրջ շարունակել, Ռուսաստանը իհարկե դեմ էր, որովհետև իրանց խաղապաների հարցատնոտի մեջ կախված կլինի եւ Ռուսաստանը չի կարա իրան թույլ տա Ալմատայի դեկլարացիայի շուրջ քննարկի, որովհետև ինքը մինչ այսօր պատերազմ է վարում Ուկրաինայում, լինելով այդ Ալմատայի դեկլարացիայի հիմնադիրներից մեկը, իր համար անընդունելի։ Հետո Պրահայում հանդիպում տեղ ունեցա, որտեղ Հայաստանը ընդունեց, որ այո, եկեք բանակցենք Ալմատայի դեկլարացիայի շուրջ, որը նշանակում է, որ Արցախը կլինի Ադրբեջանի կազմում։ Դրա համար մեկ արկավիճակի մասին չենք խոսում, խոսում ենք բուն անվտանգության հարցերից, ոնց հայկական ժողովուրդը Արցախում ինչ անվտանգության հրաշքներ կունենա։ Հետո նույն հանդիպումը տեղ ունեցավ Մոսկվայում եւ Հայաստանը ասում էր, եկեք մի բան մտածենք, եւ բաց ռուսական կողմ ասաց, դուք արդեն պայմանավորվել եք այս հարցով, մենք էլ ոչ մի բան չենք կարող փոխել, որտեղ Լավրովը ուղի խոսած դա։ Այո, դուք պայմանավորվել եք, դուք խոստացել եք, արդեն դուք երկու կողմը պայմանավորություն ունեք, մենք որպես միջնորդ, մենք որպես երրորդ կողմ էլ ոչ մի բան չենք կարող անել այդ խնդրի հետ։ Հիմա նաև ինչ սпасել, որովհետև տեսեք երկու փաստաթղթի տարբերակ է քննարկվում, նույն շրջանառվում, իշխանությունները չեն ասում, թե որ տարբերակում ինչ կա, բայց պատկերացում կա մոտավոր, հա, ինչ որ արտահոսքերի շնորհիվ ասում են, կա եվրոպական տարբերակ, որով առաջարկում է Արցախը ճանաչել Ադրբեջանի մաս, ինչ որ իրավունքներ տալ այնտեղ բնակվող հայերին, եւ կա ռուսական տարբերակ, որով առաջարկում է Արցախի կարգավիճակի հարցը թողնել հետոին, հասկանալի է ինչ պատճառով, որովհետև իրենք ուզում են, որ այդ խաղապանները շարունակեն մնալ այնտեղ, իսկ առանց հայերի այդ խաղապանները չեն մնա այնտեղ։ Մյուս կողմից մենք լսում ենք տարբեր փորձագետների, որոնք պնդում են, որ Նիկոլ Փաշինյանը պատրաստ չէ այս փաստաթղթերից որևէ մեկի ստորագրմանը, որովհետև ինքը հասկանում է, որ ո՞ր մեկն էլ որ ստորագրի, մյուս աշխարհակահաղական կենտրոնին ժողովրդական խոսքով ասած քցելու է եւ հետեւանքներ են լինելու դրան, դուք ինչ կասեք։ Ես վստահ չեմ, որ արդեն այդ երկու առաջարկությունները դեռ ակտուալ են, որովհետեւ Հայաստանը փաստացի արդեն ընտրեց արևմուտքի օրակարգը, որ Արցախը կլինի Ադրբեջանի կազմում, դրա համար համաձայնեցվեց, որ կբանակց Ադրբեջանի հետ Ալմատայի դեկլարացիայի շուրջ։ Դրա համար արդեն Ռուսաստանի առաջարկված օրակարգը արդեն ակտուալ չի։ Այսօրվա գործող իշխանությունների խնդիրը հետևյալն է։ Իրանք զգացին, որ փաթեթային որոշումը դա կարա լինի կարմիր գիծ հասարակության համար, որովհետև սեպտեմբերին, երբ որ դեֆակտո վարչապետ հայտարարեց, որ ես պատրաստ եմ բանել փաստաթուղթը ստորագրել, մենք տեսանք, ոնց ժողովուրդը ինքնաբուխ հավաքեց ազգային ժողովի դեմ, փաստացի ասելով, որ դա կարմիր գիծ է եւ մենք պատրաստ չենք որևէ փաստաթուղթ ընդունել։ Ուրեմն իրանց նպատակը արդեն փուրալ փուր փորձել ծախել այս ընտանուր պատային պայմանագիրը, կիսել մասերը եւ փաստացի ընդունել։ Այն ինչ որ մենք այսօր տենում ենք, Ադրբեջանի 3 նախապահանջներ՝ Ռուբեն Վարդանյանի հեռանալը, ԿՊՊ Լաչինի միջանցքում, հանքերը փակում եք եւ ուղիղ Ստեփանակեր Բաքու բանակցություններ, մենք ինչ երաշխիքներ են ձեզ տալիս եւ այլն։ Առաջինը կատարվեց, վերջինն էլ արդեն կատարվում է, հիմա ասում են, որ հանքերը արդեն շուրջ էլի բանակցում են գնում Բաքվի եւ Ստեփանակերտի մեջ, դե ակնհայտ է, որ Ադրբեջանի օրակարգը կամաց-կամաց ինքը արդեն, ասես ասեմ, իրականացում է, ավելինս փաստացի, երբ որ մենք տեսնում ենք, որ ադրբեջանցիները, երբ որ որովը մեկը Բերձորի Լաչինի միջանցքով անցնում է եւ իրանք նկարով ֆիքսում են ID-ները, պասպորտային տվյալները մտնում են մեքենաների մեջ ստուգում են, դա նշանակում է արդեն այդ նույն ԿՊՊ-ի էլեմենտները։ Արդեն փուլալ փուլ այդ Ադրբեջան օրակարգը փաստացի իրականացվում է։ Մնում է, երբ որ արդեն սաղ պատրաստ եղավ,
Եթե հանրությունը արդեն ընդունեց փաստացի, չէ՞, սենց step by step, արդեն ընդհանրապես ստորագրել այդ ընդանուր այսպիսի կոչված խաղաղության պայմանագիրը։ Հասկանալի է, ես վերջերս Արցախի հանրային ներուժանգության եթերում Արցախի անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Սամվել Բաբյանը, որ տարբեր ձևերով փոխկապակցում է Նիկոլ Փաշինյանի հետ, հա, հնչեցրեց այսպիսի տեսակետ, որը հետո այդ արտահոսքը եղավ եվրոպական տարբերակի փաստաթղթի հիմնական կետերի Արմեն Աշոտյանը հրապարակեց, հասկանալի որ այդ փաստաթղթից էր այդ մտքերը Սամվել Բաբյանի մոտ, ասում է, որ Ադրբեջանին պետք է, որ ռուսական զորքեր չլինեն Արցախում, բայց նա դա չի կարողանել առանց մեզ։ Հետևաբար մենք պետք է բանակցենք Ադրբեջանի հետ և ռուսներին այստեղից հանելու այդ գործողության դիմաց, մեր գործողությանը մեր մասնակցության դիմաց ստանանք որոշակի դիվիդենդներ։ Շատ ճիշտ։ Սա իրականում պլան է, որը փորձելու են իրագործել, թե Սամվել Բաբայանով այդ միտքը դաշտ նետվեց, որպեսզի հասկանան ռուսական կողմի արձագանքը։ Մի քանի հատ օրինակ բերեմ, օրինակ Բաքվում գտնվող օտարերկրի ռազմական ատաշեներին ուղարկում են Արցախ Ադրբեջանի կողմից ցույց տալ, թե ինչ է տեղ ունենում, իրանք ասում են, որ մենք կտրուկ դեմենք, որ պիսի Ռուսաստանի խաղապաները ստեղ գտնվեն, իրանք արդեն արմուտքին սենց մեսենջներն ուղարկում, առավել ևս փորձագիտական շրջանակներում մակարտակով հանդիպումներ տեղ ունենում Բրյուսելում, ադրբեջանցիները ասում են, խնդրում ենք ձեզ, նկատելով եվրոպացիներին և հավաքական արևմուտքը, կոչել ռուսական զորքեր ոչ խաղաղապահ զորքեր, այլ օկուպացիոն զորքեր, որպեսզի ինչ են դա նշանակում, իրանց պետք են առաջներդին իրավաբանական հիմունքներ ստեղծեն, որ հետո ռուսական խաղաղապահ զորքերն տեղից դուրս հանեն և իրանք փորձում են գտնել արտաքին ուժերից աջակցություն, բայց ոնց շատ ճիշտ նշեցիք, Հայաստանը լինելով այդ փաստաթղթի կողմերից մեկը նոյեմբերինի, ինքն էլ պիտի այդ լեգիտիմությունը տա։ Այո, Հայաստանը կարա ասի, ոնց դեֆակտո վարչապետը ասեց, մենք պատրաստ ենք քննարկել 15-20 տարի, ոնց խաղապաներ մնան, իմանալով, որ ընդեղ Ադրբեջանը կբլոկի, նույնը ոնց Նիկոլը օրինակ ասում էր, ես պատրաստ եմ Ալիևի և Շարլ Միշելի հետ հանդիպել, միայն եթե Մակրոնը լինի, ակնհայտ է, որ արդեն կարմիր գիծը անցնում էր և դա չէր լինի, հա, բոլորի համար պարզ էր։ Հիմա Ադրբեջանին իհարկե պետք է, որ երկրորդ կողմն էլ համաձայն լինի և այդ մեխանիզմ աշխատում է, այդ է օրինակ Հայաստանը Ադրբեջանը ասում են, մենք պատրաստ ենք կոմունիկացիան հրապարակ չափակում, Ռուսաստանը ասում է լավ, այդ երկու կողմերը համաձայն են, ես արդեն չեմ կարա միջամտի, ասեմ ոչ, ուրեմն այդ երկուսն է համաձայն են, ես օրին շահերս այդտեղ մնան, ուրեմն ես պետք է այս պրոցեսում ներգրավված լինեմ։ Հիմա նույն բանը այդտեղ, եթե Ադրբեջանը միայն ասի, որ այս խաղապաները պետք է դուրս գան, Հայաստանը ասի ոչ, թող մնան, դա արդեն խնդիր կստեղծվի, բայց եթե Հայաստանը ասի, որ ես էլ եմ դեմ, որ ես էլ եմ կողմ, որ դուրս գան, մի վարիանտը ոնց Ռուսաստանը կարող մնա Արցախում, դա երկու կողմանի պայմանագիր, Ռուսաստան, Ադրբեջան, որտեղ կնշված կլինի, որ այսպիսի քիչ քանակով Ռուսաստանի խաղապաները կարող են գտնվել Ղարաբաղ ռեգիոնում Ադրբեջանի Հանրապետության տարածքում, այդ մի վարիանտն է։ Հասկանալի է։ Ինչ սպասել, Բրյուսելում էլի հանդիպում է սպասում Փաշինյան Ալիև, դա կարող է լինել փաստաթղթի նախաստորագրում կամ ստորագրության մասին հայտարարություն։ Ինձ թվում է, իրանք կփորձեն, ասենց ասեմ, ամենագլխավոր կետերի շուրջ պայմանավորվեն կոմունիկացիաների, ապա շրջապակվում Հայաստան, Ադրբեջան սահմանում ԿՊՊ բացում, նույնիսկ կարող է դա հասնի դիվանագիտական ինչ-որ հարաբերությունների ճանապարհային քարտ ստեղծեն, բայց դժվարանում եմ, չեմ մտածում, որ որևէ փաստաթուղթ այդտեղ կստորագրվի, կարա օրինակ ստորագրվի ինչ-որ հայտարարություն, ոնց նոյեմբերինին, որը փաստացի որևէ իրավաբանական ուժ չունի, այդ մակարդակով որևէ պայմանագիր կարա լինի, բայց որ խոսենք խաղաղության պայմանագրի մասին, դժվարում եմ ասել, որովհետև նույնիսկ Հայաստանի իշխանության, դեֆակտո իշխանության համար պետք է, որպեսզի հասարակությունը որոշ չափով պատրաստ լինի, ինքը պետք է իմանա, թե գոնե ինչ կետեր ընդեղ կլինեն, մենք տեսնենք ոնց տեղեկատվական քարոշչական մեկենան ցույց է տալիս, որ այս ամենաճիշտ, ամենալավ լուծումն է, որպեսզի այդ փաստաթուղթը ունենա ներքին լեգիտիմություն, որովհետև երբ որ այդ փաստաթուղթը բերեցին ազգային ժողով, որպեսզի որևէ խնդիր տեղի չունենա, բայց քանի որ այդ զուգահեռ պրոցեսը մենք դեռ չենք նկատում, չեմ կարող ասել, որ արդեն ինչ-որ փաստաթուղթ պատրաստում են ստորագրել, դա կարա լինի որևէ հայտարություն կամ այնպես low level ինչ-որ մի հատ, բայց Փաշինյանը ինչ որքան ժամանակ կարող է ձգել փաստաթղթի ստորագրումը,
Ne, în niciun moment nu suntem Ադրբեջանի. Որտեւ նեղություն արևմուտքը սпасում է կոնկրետ գործողություններ, իրենք ցանկանում են այստեղից հանել Ռուսաստանին. Քանի Ռուսաստանը Ուկրաինայով զբաղված է եւ չի կարող այստեղ իր ուժերը կենտրոնացնել. Այո, նույն ժամանակ անսահման չի ուզում ասել. Այո, Ադրբեջանում շատ լավ դա հասկանում են, որովհետեւ սա կարա լինի իրանց վերջի պատմական պահը. Եթե Ռուսաստանը այնտեղ Ուկրաինայում, այսինքն ժողովրդական լեզվով ասած, խրվել է, առաջնահերթությունները որ չափով փոխվել են, արևմուտք ուզում է ավելի ակտիվ ստեղծել, Հայաստանը պատրաստ է Թուրքիայից ստորագրել ինչ-որ Թուրքիան առաջարկումը, այս պահը կարա մյուս տարի չլինի, որովհետև Ուկրաինայի ճակատում կարա լինի որևէ սառացում, 2024 թվականին դժվարանում եմ ասել, որ Ադրբեջանը պատրաստ կլինի լայնածավալ գործողություններ սկսել, որովհետև Ռուսաստանը մտրություններ տեղի կունենան արդեն, բայց 25 թվին խաղապաների մանդատը լրանում է։ Այս իրանց թայմինգը փաստաթի սահմանափակվում է 2023 թվով։ Եվ փորձագիտական մակարդակով իրանք մեզ ասում են, որ այս վերջի տարին դուք ինչ-որ մի բան ստորագրում եք, ամեն մենք արդեն ուրիշ ելք ունենք, քան թե ձեր այդ պատերազմ սկսել։ Փաստացի իրանք, այո, իրավաբանական բոլոր կանոնները խախտում են, որովհետև մի պետություն իրավունք չունի, պետություն պատերազմով սպառի, բայց ի վերջո մենք տեսնենք, որ Հայաստանը գնում է սորակարգի, և իրանք ասում են, իրանք ֆիքսում են 2023 թիվը։ Մինչ եթե մինչև այս տարվա վերջ ստորագրեց, այս տարվա ընթացքում, ապա դուք խնդիրներ կունենաք։ Հասկանալի է, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ Քանյան, ես հիշեցնեմ, որ դրուցում էի Պարսագետ Սերգեյ Մելքոնյանից, տեսություն կհանդիպենք։